Մենք հեղինակել ենք Եվրոպական Միության Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծ, նախաձեռնող խումբը բաղկացած է 51 հոգուց, սա քաղաքացիական նախաձեռնություն է, օրենքի էությունը հետևյալն է, Հայաստանի Հանրապետությունը հրճակում է Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցության գործընթացի մեկնարկը։ Այս օրենքին, ինչպես արդեն ասվեց, միացել են, իրենց ստորագրությունները դրել են այս օրենքի տակ 27,560 հոգի, որից մեծ մասը Երևան քաղաքում, մյուս մասը 41.5%-ը մարզելու։ Յուրաքանչյուր, ով միացել է այս օրենքին, ով դրել է իր ստորագրությունը, արդեն դարձել է այս օրենքի տերը, և նաև պետք է շահագրգիռ լինի, որպեսզի այլ անձինք ևս միանան այս օրենքին, իրենց ստորագրությունը դնեն։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի այս ստորագրությունները հավաքվեն հնարավորինս արագ, որտեղ դեպքերի զարգացումը մեր շուրջ շատ արագ է տեղի ունենում, և որքան արագ մենք կարողանանք այս օրենքը առաջադրել ազգային ժողովին, այնքան մեր հնարավորությունները ավելի մեծ կլինի։ Քաղաքացիներին կոչ եմ անում շատ ակտիվ լինել, բոլոր նրանք, ովքեր որ ստորագրել են, դառնան այս օրենքի ընդունման քարոզիչները, տարածեն տեղեկատվություն, որպեսզի մարդիկ կարողանան միանալ այս օրենքին, որոշեն, ուզում են միանալ, թե չեն ուզում միանալ, օրենքի ընդունողը լինելու է ազգային ժողովը։ Թերևս այսքանով պատրաստ ենք պատասխանել ձեր հարցին։ Այլ ինչ-որ տարբերակ առաջարկվել է, չի առաջարկվել, ինչի՞ 60 օրվա ընթացքում ստորագրությունների հավաքելը դա իրավունք է, այդ 50,000-ի իրավունքն է, 60 օր ունենալը։ Մենք գտնում ենք, որ ոչ աշխատանքային օրերը ևս պետք է ընդգրկված լինեն այս 60 օրվա մեջ։ Մենք մի փոքր տարաձայնություններ ունենք կենտրոնական տրական հանձնաժողովի հետ, նրանք գտնում են, որ սա յուրաքանչյուր կոնկրետ համայնքի հայեցողության շրջանակներում է, ասեմ նաև մի շարք համայնքներում, այդ թվում Երևան քաղաքում, շաբաթ կիրակի օրերին ապահովել են ստորագրությունների ընդունումը, նաև Վանաձոր համայնքում, Գյումրիում, որի համար պետք է նաև մեր երախտիքի խոսքը ասենք այս համայնքների ղեկավարներին, ովքեր պաշտոնատար անձանց հրամանագրել են, կցել են նաև ոչ աշխատանքային օրերին։ Մենք առաջարկով հանդես ենք եկել, որպեսզի շաբաթ և կիրակի օրերին ոչ աշխատանքային օրերին ժամը 10:00-ից մինչև 16:00 կցեն համապատասխան պաշտոնատար անձ, այդ թվում նաև կարող են կցել մեկից ավելի պաշտոնատար անձ, ենթադրենք յուրաքանչյուրը երեքական ժամով բաշխված լինի, որպեսզի մարդիկ և կարողանան իրենց հանգստից օգտվել և նաև ապահովեն պետական և տեղական ինքնակառավարմանը մասնակցելու իրավունքի իրացումը։ Եվ նաև նրա համար պետք է նրանք վարձատրվեն, որպես հավելյալ ժամանակ, որ տրամադրում են իրենց աշխատանքին։ Մենք նաև խնդիր ունենք տեղեկատվության տարածման հետ կապված։ Հանրային հեռուստաընկերությունը հրաժարվել է ընդունել մեր գովազդը, պատճառաբանելով, որ կենտրոնական դրական հանձնաժողովը չի հաստատել քաղաքական գովազդի գնացուցակը, համարելով, որ սա, նաև հղում անելով, որ սա ընտրական իրավունք է։ Պետք է ասեմ, որ սա ընտրական իրավունքի իրացում չէ, ընտրական իրավահարաբերություններ չէ։ Սրանք մարդու պետական և տեղական ինքնակառավարմանը մասնակցելու իրավունքի դրսևորումը, այլ իրավահարաբերություններ են։ Եվ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրական ժամանակաշրջանում, ընտրական իրավահարաբերություններում գնացուցակի հաստատման նպատակը սանձելն է, զսպելն է հեռուստաընկերություններին, որպեսզի նրանք պահանջարկի մեծացման բերումով անսահման հնարավորություններ չունենան գին սահմանել, որպեսզի նաև հավասար պայմաններ լինի տարբեր հեռուստաընկերությունների մոտ, որպեսզի նաև մասնակիցները հավասար հնարավորություններ ունենան, սրանք դրվ տարբեր իրավահարաբերություններ։ Եվ մենք գտնում ենք, որ մենք պատրաստ ենք
այն գնով, ինչ գնով, որ այլ գովազդներն հրապարակվում, հաղորդվում հանրային հեռուստաընկերությամբ, այդ գնով հրապարակենք նաև այս տեղեկատվությունը, որը ընտրական գործընթաց չէ, այլ գործընթաց է։ Նաև պետք է ասեմ, որ պրոցեսը այս, ի կարգավորումները սահուն չեն, նաև ասել ենք մենք բազմիցս, որ իրավակարգավորումները խնդրահարույց են, կատարյալ չեն, և այս ընթացքում մենք նաև ճանապարհ ենք հարթում, բացում այս իրավունքի իրացման համար, զուգահեռաբար, փոխադարձաբար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հիմա աշխատում է էլեկտրոնային հարթակի վրա, այդ ծրագրային ապահովման վրա, որի արդյունքում անձին կկարողանան իրենց բջջային հեռախոսներից ստորագրել։ Բջջային հեռախոսի վրա մտնելու են, արտահայտելու են իրենց կամքը, բջջային հեռախոսի վրա ստանալու են պատուհան, որտեղ պիտի հավաքեն իրենց ստորագրության կոդը։ Ստորագրության կոդն էլ իրենք են որոշելու, թե որն է, եթե իրենց բջջային հեռախոսների SIM քարտերի վրա կցեն իրենց էլեկտրոնային ստորագրությունը։ Անցած շաբաթ ինձ հայտնեցին, որ 7-ից 10 օրվա ընթացքում պատրաստ պիտի լինի այդ հարթակը։ Մենք կարող ենք բողոքարկել, վիճարկել եւ այլն, սակայն կարծում ենք նաեւ պիտի երկուստեք կարողանանք զարգացնել այս ինստիտուտը։ Համաձայն օրենքի այս 50,000 հոգին այլևս չպետք է ընդգրկվեն այն մյուս 300,000-ի մեջ։ Այսինքն ևս 300,000 ստորագրություն է պահանջվելու, որպեսզի պրոցեսը մտնի հանրաքվեի գործընթաց։ Իհարկե, դա էլ լուրջ խնդիր է, պետք է պատկերացնել, որ շատ մեծ ռեսուրսներ են պահանջում, յուրաքանչյուր վարչական շրջանում ունենալ ներկայացուցիչ, ով լիարժեք աշխատանքային օրով պետք է աշխատի առողջ ժամինից մինչև 18:00-ն և հավաքագրի այս ստորագրությունները։ Հեշտ գործընթաց չի, որքանով է այն համաչափ, այս 300,000 ստորագրությունը այսքան ընտրական իրավունք ունեցող երկրում, դա քննարկման այլ հարցը, բայց սակայն քաղաքական որոշումը կկայացվի նախաձեռնող խմբի կողմից, երբ որ պրոցեսը հասնի դրան, բայց մենք կարծում ենք, որ ազգային ժողովը, օրենսդիր մարմինը, պարտավոր է կատարել իր լիազորությունները, ապահովել սրա քննարկումը, որովհետև սա քաղաքակիրթ և իրավական պրոցեսը, մարդիկ արտահայտում են իրենց կամքը, արտահայտում են իրենց ազատորեն դրսևորում են իրենց կամքը և արտահայտվելու ազատության իրավունքը, և մասնակցում են պետական և տեղական ինքնակառավարմանը, և ոչ թե ասենք պաշարում են ճանապարհներ, շենքեր և այլն։ Շանտաժի ճանապարհով չեն գնում մարդիկ, դիմում են իրավական մեխանիզմների, իսկ պետությունում պետք է լինեն իրավական մեխանիզմներ, որպեսզի մարդիկ ստիպված չլինեն իրենց իրավունքների պաշտպանության համար դիմել իրավունքի ինքնապաշտպանության, այլոց իրավունքները սահմանափակելով և խախտելով, շանտաժի լեզվով։ Պետք է հարգել մարդկանց այս իրավունքը և ապահովել դա։ Այն պետք է մտնի ազգային ժողով և քննարկվի։ Սա պատկերացնում եք, թե որքան ժողովրդավարական և քաղաքակիրթ եղանակ է, մեթոդը, հարգալից փոխադարձ հարգանքի դրսևորմամբ պրոցես է, որ իրականացվում է։ Պետությունը պարտավոր է այն ապահովել և հարգել, այն պետք է օգտակար լինի, իրագործելի լինի, այլապես կդառնա այն պատրանքային, այլապես այն կդառնա տեսական իրավունք։ Խնդրեմ, հաջորդ հարցը։ Ախտ, թիվին, ինչ խոսեցի, որ նա